beiseite schieben. Rutsch beiseite schieben. Պարոն Կոնջորյանը խոսեց նրա մասին, որ սահմանազատում իրականացնելու դեպքում մենք այսպես երաշխիք ենք ստանում, որ այլևս հարձակում չի լինի և մեր նոր տարածքներ չեն զավթվի։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել այն գործընթացը, որ դուք իրականացրել եք Սյունիքում 2020 թվականին և 2021 թվականներին։ Տքրահարճակ պայմանագրով, որի մասին շատերը նույնիսկ տեղյակ չէիք և թաքցվել է ժողովրդից, հստակ տարածքներ են զիջվել Ադրբեջանին, զիջվել են 75 թվականի քարտեզով, այն նույն քարտեզով, որ հիմա Տավուշում եք իրականացրել զիջումներ, հանձնել եք Գորիս Կապան ճանապարհը, հետո էլ հանձնել եք Տավուշում դեպի Վրաստան գնացող ճանապարհը։ Ես ձեզ ասեմ դրանից հետո ինչ է տեղ ունեցել։ Ադրբեջանը եկել տեղակայվել այդ հատվածներում և նորից հարձակվել է Հայաստանի Հանրապետության վրա։ Ուղղակի միակ տարբերությունը այս գործընթացներում այն է, որ Սյունիքում տեղի ունեցած են ժամանակ չանվանեցիք սահմանազատում։ Ասեցիք հենակետերի ճշգրտում ենք անում։ Նույն իդենտիկ նույն բանը տեղի ունեցել Տավուշում, աննը դրեցիք սահմանազատում, Սյուները դրեցիք, բա վերջ, պետական սահման է, Ադրբեջանը չի հարձակվելու։ Բայց ես լրիվ այլ թեմայի ուզում անդրադառնալ, չնայած լրիվ այլ չէ, այդ համատեքստում եմ։ Նիկոլ Փաշինյանը օրերս հայտարել է, որ պատրաստ է ստորագրել մի փաստաթուղթ, որը ինքը կոչում է խաղաղության պայմանագիր։ Նախ որևէ մեկը ժողովուրդը, քաղաքական ուժերը չգիտեն այդ պայմանագրի բովանդակությունը, գիտեն, որ 17 կետ է, որից 13-ն է համաձայնեցված։ Չգիտեն ինչ է գրված, ժողովուրդը չգիտի ինչ է գրված այդ փաստաթղթում, բայց գիտի ինչ գրված չէ այդ փաստաթղթում։ Օրինակ այդ փաստաթղթում ներառված չէ Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքը։ Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Ռուսաստանը, բազմաթիվ այլ երկրներ խոսում են Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքի մասին, Հայաստանի Հանրապետության կառավարությունը Ադրբեջանի հետ խաղաղության մասին պայմանագիր է ստորագրում և դրան որևէ անդրադարձ չի կատարում։ Հաջորդ հարցը, գերիների հարցը։ Այսօր Բաքվի բանդերում Արցախի ռազմաքաղաքական էլիտան է և տասնյակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ովքեր ռազմաճակատ են գնացել այդ թվում Նիկոլ Փաշինյանի հորդորով կոչով։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը մեր քաղաքացիներին ռազմաճակատ ուղարկել կարող է, բայց պայմանագիր ստորագրելուց չի կարողանում կետներ առնել, որ մեր հայրենակիցները վերադառնան։ Ինչու՞ ներառված չէ։ Հաջորդը, սահմանազատման մասին բազմաթիվ անգամներ խոսել ենք։ Հիմա առանձին թուղթ եք բերել, ոչ քարտեզ կա կանոնակարգի մեջ։ Որևէ բան գրված չի, ապահովագրված չի, որ Ադրբեջանը դուրս է գալու մեր երկրի տարածքից, ամը դրել եք խաղաղության փաստաթուղթ։ Նույնը նաև ապաշրջափակման հարցով։ Դուրս է եկել այդ պայմանագրից։ Ընդհանրապես մի կոնտեքստում է քննարկվում ապաշրջափակման հարցը, թե Նախիջևան Ադրբեջան կապի վերահսկողությունը ու՞մ է պատկանելու։ Սա ուղղակի աբսուրդ է։ Այսքանով հանդերձ նույնիսկ երաշխավոր չկա այդ փաստաթղթի։ Այսինքն ոչ մի բանի մասին պայմանագիրը Նիկոլ Փաշինյան ուզում ա վերցնի, 17 կետը լինի, 13-ը լինի, մի կետը լինի, ընդհանրապես կետ չլինի։ Վերևը գրած է խաղաղություն, ավարտում եմ։ Մոտենա ժողովրդին, ասի ժողովուրդ, ձեզ ասել էի, որ խաղաղություն եմ բերում։ Հեսա գրած է խաղաղություն, հետո ինչ որ մեր քաղաքացիները Ադրբեջանի Բաքվի բանտերում են, հետո ինչ որ ադրբեջանական զորքը մեր երկրի տարածքում է, մեր սահմանները փակեն, գրած է խաղաղություն, սա է իրականությունը։ Լուսինե Բադալյան համեցեք, չներողություն, Քրիստինե Վարդանյան համեցեք։